más de Ariadi, más Gastán y yo sana su 1000 kilogramos. Raúl, puta Raúlín, y yo sana su 10 kilogramos. Islamatan Andhra Petrosyan, Yev Vlastan, Sirov Nergastomev, Kabul Danyun, Maizar Yari. Ակնկալում ենք հանդիսատեսի ջերմ ծափարությունները կարմիր անկյուն Ռաուլ Դուդարաուլի։ Պատրաստվենք ռինգ հրավիրել Վրաստանի մասնակցին Ռաուլ Դուդարաուլի։ Ուսերորդ մենամարդով, Կապույտ անկյոր, Մայսար Յարի։ 75 կիլոգրամ, 27 տարեկան, հասակը 170, պրոֆեսիոնալ ռինգում մենամարդում է առաջին անգամ Իրանի Իսլամական Հանրապետություն։ Կարմիր անկյուն, Վրաստան, Ռաուլ Դուդարաուլի։ Յոթանասուն 3 կիլոգրամ, 23 տարեկան, հասակը 170, պրոֆեսիոնալ ռինգում հանդես է գալիս 6-րդ անգամ։ Ունի 3 հաղթանակ, Վրաստան։ Я сейчас покажу. Да, машина мала. Да, нет.
כאן נוקאוטו, הכתור צ'אנן שוונג, ראול דונראולי! ریگم هرابیروم هستنی هم در پدوشن سپورتی یه بیایی تزرچن هر سری نخراری خورد حقا یه پروفیتونال آف فایتینگ فدرسه این حقا های گوکاسیا Ha torto Raul, Raul e Benastar!